Հովանեցյան նախորդախորհրդի մասին հաշվի առնելով Արցախում ստեղծված ցաների իրավիճակը, հայաստանի իշխանությունների հայտարարությունները, որ Արցախը ճանաչում են Ադրբեջանի կազմ, միջազգային հանրության անտարբերությունը ի վերջո, հնարավոր է Բեկում մտցնել ստեղծված իրավիճակում փրկել Արցախի կոնե այն հատվածը, որը մնացել է հայկական։ Մենք պարտավոր ենք դա անել։ Մենք պարտավոր ենք չհուսահատվել, պարտավոր ենք չհոգնել եւ պարտավոր ենք պայքարել մեր Արցախի համար։ Այսօր Արցախի հերոսական ժողովուրդը, մեր եղբայրները եւ քույրերը ծանր զրկանքներ կրելով ցույց են տալիս, որ իրենք պայքարում են մեր ընդհանուր հայրենիքի համար, մեր Արցախի համար, մեր Հայաստանի համար, հավատացեք, պայքարը Արցախում դա միայն Արցախի Հանրապետության համար պայքար չէ, սա պայքար է Հայաստանի Հանրապետության եւ ընդհանուր առմամբ հայ ժողովրդի համար, որովհետև կորցնելով Արցախը, ես վստահ եմ ու կարծում եմ արդեն իսկ մեր հայրենակիցների սկալի մասն էլ նույն կարծիքի, որ կորցնելով Արցախը մենք կորցնելու ենք Հայաստանը։ Երբ մենք դրա մասին խոսում էինք 2-3 տարի առաջ, շատ մարդիկ ասում էին Արցախը տանք հանգիստ ապրենք։ Մենք տեսնում ենք, թե ինչ է լինում ամեն օր, մենք տեսնում ենք, որ ամեն օր այդ սպանությունները, անդադար գերեվարությունները, որ իրականացվում են թշնամի պետության կողմից, միշտ լինում են, որովհետև դրա համար մենք պետք է պայքարենք ու այսօրվա օրը, այսօրվա խորհուրդը հենց դրա մասին է։ Պայքարի սկիզբ է, նոր պայքարի սկիզբ է։ Պայքարը չի ավարտվել եւ նոր, այո, եւ նոր սա բնութագրել որպես նոր պայքարի սկիզբ ճիշտ չի լինի, սա շարունակական պայքար է, նորից եմ կրկնում, որը մենք պետք է անենք եւ պայքարենք մեր մեծ հայրենիքի համար, Արցախի եւ Հայաստանի համար։ Իսկ ընդդիմությունը ձեր կարծիքով իր սխալները, հա, Վանեցյան, սխալներից դասեր քաղել է, ընդունել է նախկինում արված դեպ երկու փորձ արվեց, չհաջողվեց հեռացնել Նիկոլ Փաշինյանին, ասում էին մենք էլ ունենք մեր սխալները եւ այլն, հիմա այդ սխալները հաշվարկված են, որ այլևս չկրկնվի։ Մենք երբևէ չենք խուսափել ընդունել մեր սխալները, երբևէ։ Մենք մշտապես ընդունել ենք մեր սխալները, բայց գիտեք, պետք չի խոսել միայն սխալների մասին, սա պայքար է, այս իշխանությունները առանց որևէ կարմիր գծերի պայքարում են իրենց իշխանությունը պահելու համար, եթե իրանք լինային նորմալ մարդ, վստահ եղեք, մի քիչ ամոթ ունենային, նամուս ունենային, թասիբ ունենային, այսօր կհրաժարվեին իշխանությունից եւ կթողեին, որպիսի մարդիկ, որոնք ունակ են երկիրը կանգնեցնել ոտքի, այս դժվար իրավիճակից հանել, այդ մարդիկ անեն այդ ամենը։ Վերջին հարցը, ընդդիմությունը իրականում չի ուզում Նիկոլ Փաշինյանին հրաշնի, որտեղ գիտի գլխի գալիքը։ Այսինքն, դե որ է ստեղծված իրավիճակում ով էլ գա, պետքա նույն բանը լինի։ Դա սխալ մեկնաբանություն է, ես ձեզ վստահեցնում եմ, որ այս իրավիճակից մենք ունենք հնարավորություն առնվազն կանգնեցնել այս մշտական, այս գավիժումը, այս անիվը պարտությունների մահերի կարող են կանգնեցնել ու վստահ են, որ համախմբված միասնական ուժերով, ողջ հայազգով, ողջ ժողովրդով կկարողանանք դուրս գալ այս իրավիճակից։ Պարոն Վանեցյան, ներողություն, դուք ասում եք, պետք չէ խոսել միայն սխալների մասին, ես խնդրում եմ կթվարկեք մի քանի կետ, որ այսքան ժամանակ ձեր պայքարի արդյունքում կատարել եք ու դա եղել է ի նպաստ հայրենիքի եւ Նիկոլ Փաշինյանի պաշտոնից հեռացման համար։ Ամենակարևոր կետերից մեկը այն է, որ եթե մենք չլինեինք հետևողական, եթե մեր ժողովրդի հետ չխոսեինք, չբարձրաձայնեինք, չդուրս գայինք պայքարի, այսօր Հայաստանի Արցախը ստորագրությամբ պաշտոնապես իրավաբանորեն ձևակերպված հանձնված կլներ թշնամուն։ Այսօր Նիկոլ Փաշինյանը խոսում է, որ ճանաչում է տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանը եւ այլն եւ այլն, բայց դեռևս իրավաբանորեն այդ ամենը չի ձևակերպել։ Ձեռքբերումներից մեկը ես կարող եմ համարել դա։ Ձեռքբերումներից մեկը նաեւ, որ Նիկոլ Փաշինյանը եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյան, նաեւ մեր թշնամիները, ադրբեջանցիները, թուրքերը, ինչպես նաեւ ողջ աշխարհը տեսնում են, որ ստեղ կան մարդիկ, որոնք դեմ են Նիկոլ Փաշինյանի կողմից վարած
քաղաքականությունից, պարտվողական քաղաքականությունից, որ ամեն ինչը տանք, ամեն ինչը տանք, ամեն ինչը տանք։ Չենք կարող մենք, մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ եթե դու մի փոքր թուլացար, քեզ հոշոտելու են։ Մենք չեն փոխվել մեր հարևանները, պատմությունը ցավոք սրտի եղել է եւ ցավոք սրտի կրկնվելու ունակություն ունի պատմությունը։ Բավ անեցան, դուք ասում եք, եթե ամոթ ունենային այս իշխանությունները, պետք է հրաժարական տան, դուք ինչի վրա հիմնվելով եք ասում, որ պետք է ամոթ ունենան, իսկ պիտի ունենային այս իշխանությունները ամոթ։ Ես չեմ ասում, եթե ամոթ ունենային, պետք է տային ու ունենան ամոթ։ Ես ասում եմ, իրանք անամոթ են, դրա համար էլ չեն տալիս հրաժարական։ Բայց ի՞նչ է կակնկալում։ Իրանց տեղը, եթե նորմալ իշխանություն լիներ, նորմալ մարդիկ լինեին, ոչ թե հրաժարական կտային, կգնային չգիտեմ, կկորեին, ինքնասպանություն կգործեին, ինչ որ մի բան կանեին։ Իրանց տեղը իրենք են, ուրիշ մարդ չկա, նորմալ մարդ չկա, ինչպես դուք եք ասում։ Դրա համար պետք է պայքարենք, որ նորմալ մարդիկ կան։